այս պահին Բաքվի կողմից ձերբակալված են Արցախի 3 նախագահներ՝ Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, Արայիկ Հարությունյանը, պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը, նրա տեղակալը հարտգործնախարար նախկին հարտգործնախարար Դավիթ Բաբայանն ու նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը։ Վերջինիս, ի դեպ, ադրբեջանցիները այլևս կապվում են ոչ թե Ռուսաստանի Դաշնության, այլ Ամերիկայի Միացյալ Նահանգների ու Արևմուտքի հետ, մեղադրելով նրան Քարնեգի կենտրոնի արևմտյան կազմակերպությունների ու անգամ բարձրաստիճան ամերիկյան պաշտոնյաների հետ համագործակցության մեջ։ Ինչ է սա նշանակում? Նշանակում է, որ Ռուսաստանի Դաշնությունը լվանում է ձեռքերը ստեղության պնդումները, որոնք հնչում էին Բաքվի ստե Վարդանյանը ի սկզբանե Ռուսաստանի Դաշնությունից ուղարկված մեկներ Արցախ, այս պահին փոփոխության են ենթարկվում ու նրան փորձում են, այսպես ասենք, տեղավորել լրիվ այլ հարթության մեջ, արևմտյան գործչի տրամաբանության մեջ։ Սրան զուգահեռ հայտնի է դառնում, որ ոմն Սարգիս Գալստյան, որը Արցախի նախկին նախագահ Բակո Սահակյանի հետ եղել է քաղաքսանիկական հարաբերությունների մեջ, ինչպես փնտում է մեր գործընկեր Թաթուլ Հակոբյանը, միաժամանակ տարբեր շրջանակներում զբաղեցրել է տարբեր պաշտոններ Արցախի Հանրապետության կառավարությունում, այս պահին Բաքվի կողմից նշանակված է իբրև Ստեփանակերտի պարետ։ Կրկնում եմ, մեր գործընկեր Թաթուլ Հակոբյանի փոխանցմամբ վերջինս անգամ զանգահարել է Երևանի բարեկամներին, երեխաներին ու տեղեկացրել, որ ինքը այլևս նոր պաշտոն ունի։ Ի դեպ, ըստ առկա տեղեկությունների, սա ոչ միայն Բաքվի նոր լիազոր ներկայացուցիչն է Ստեփանակերտում, այլև Արցախի լուծարված ազգային ժողովի պատգամավոր Դավիթ Գալստյանի հարազատ հորեղբայրը։ Արմեն Պրեսին տված իր մեկնաբանություններում Դավիթ Գալստյանը հայտնել է, որ ունեցած տեղեկություններով նման բան չկա, որը ոչ մեկ եւ ոչ մի պաշտոնի չի նշանակել, այդպես ուղիղ։ Չար լեզուներն են այդպիսի տեղեկություններ տարածել, որ ժամանակներս փաստերի հայտ կգան, թե ինչով է զբաղված Սարգիս Գալստյանը։ Չեմ կարող Սարգիս Գալստյանի տեղը որոշում կայացնել կամ իր որոշման վրա ազդել, նրա երեխաները գտնվում են Երևանում եւ այսօր ինչ որ մեկի գրածով, որը ունի ապացույց, թիրախավորվել է Սարգիս Գալստյանի ընտանիքը, առնվազն։ Բարեր չեմ գտնում, ասել է նախկին պատգամավորը Armen Press-ի հետ զրույցում։ Նա նշեց, որ ներկայումս Սարգիս Գալստյանը եւ նրա կինը, ինչպես նաեւ որոշ թվով հայեր գտնվում են Ստեփանակերտում, թե ինչպես ու ինչու սա էլ պարզ չէ, 100,000 հայ թողելու լքել է Արցախ ու հարց է առաջանում, թե ինչն է Գալստյանին ու իր կնոջը պահում Ստեփանակերտում։ Մի խոսքով, Արցախի Հանրապետության լուծարված ազգային ժողովի պատգամավորը ի դեպ նաեւ հայտարարեց, որ Արցախը լուծարած նախագահ Սամվել Շահրամանյանը եւս Երևանում է, թե ինչպես է վերջինս կարողացել անցնել Հակարի ապորինի կամուրջը եւ դրա վրա տեղադրված ապորինի անցակետը եւ չհայտնվել ադրբեջանական իրավապահների ուշադրության կենտրոնում, պարզ չէ, թե պետք միայն իդ գալը չէ, որ կասկածներ է առաջացնում ու ադեկվատ մեկ այլ հարցեր է առաջանում։ Քանի այսպես կոչված Սարգիս Գալստյաններ են հայտնել հատել ներողություն եմ խնդրում ապորինի անցակետն ու մտել Հայաստան, ով է ունակ լինելու բացել լրտեսական շղթան, որովհետև 100,000 մարդու մեջ լրտես փնտրելը նման է խոտի դեզի մեջ ասեղ փնտրելը։ Ինչևէ, Արցախի իշխանությունների մեծ մասը եղել է ազգային ապտանգության ծառայության ղեկավար պաշտոններում եւ չեն կարողացել բացահայտել տարիներ շարունակ լրտեսությամբ զբաղվածներին, զարմանալի չի լինի, որ մենք էլ նույն օրին լինենք Հայաստանում։ Ուշագրավ է նաեւ, որ այս շրջափուլում հայերի Արցախ վերադառնալու փորձեր են արվում, ըստ չհաստատված տեղեկությունների, այս պահին որոշ շրջանակներ հենց Արցախի ներսում հորդորում են Հայաստան եկած արցախահայերին վերադառնալ Արցախ, իբրև սրանով զբաղվում է նույն Սարգիս Գալստյանը։ Կրկնում եմ, սա ոչ պաշտոնական տեղեկատվություն է, բազմաթիվ լուրեր, որոնք տարածվում են տեղեկատվական դաշտում, սակայն արդեն պաշտոնական է Մոսկվայի հնչեցրած կարծիքը։ Մարիա Զախարովանի թիվ այլ հայտարարությունների այսօր նաև ասել է, որ Ռուսաստանի Դաշնությունը տեղեկություններ ունի, որ Ղարաբաղը լքած հայերի մի մաս ծրագրում է վերադառնալ Արցախ, եթե իրենց անվտանգությունը ապահովվի։ Իսկ անվտանգություն ապահովողը իհարկե Արցախում միայնակ մնացած ռուս խաղապահներն են, որոնք այսօր տեսանյութ էին հրապարակել, թե ինչպես է մի ՀՄՄ շրջում Ստեփանակերտի դատարկ փողոցներով ծառայություն իրականացնելով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը այս տեսանյութին մի գրառում էլ էր գցել, նշելով, ռուսական խաղապահ զորախումբը շարունակական համագործակցություն է պահպանում Բաքվի և Ստեփանակերտի հետ, կանխելու
հարյունահեղությունը, ապահովելու Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության անվտանգությունը և պահպանելու մարդասիրական իրավունքի նորմերը։